Ճիշտն ասած, յուրաքանչյուր շաբաթ ինչ որ մի պատմություն կամ պատմություններ դառնում են այդ 7 օրվա այսօրվա լեքսիկոնով ասած հիթերը, հանրաճանաչ պատմություններ։ Այս շաբաթն էլ կարծեք թե առանց հիթի չեղավ, նամանավանդ որ այդ պատմությունների շարքում բավականին հետաքրքրողներ եղան, բավականին սուր անցումներ եղան և կարծիքների հակամետություն։ Առաջին այն էր, որ պարզվեց, ինչ որ մեկի խելքին փչել է Երևանի Մարիոտ հյուրանոցի դահլիճում հարսանիքի ժամանակ, խորոված անել ուղիղ հրապարակի կենտրոնում այն գեղեցիկ մարմարապատ հայկական գորգի վրա։ Երկրորդը Սպիտակցի Հայկոյի և Սուպեր Սաքոյի, շեշտում եմ Սուպեր էլ չէ, Սուպեր Սաքոյի նոր երգն է «Մի գնա», որը մեզ տարածում է գտել Թուրքիայում։ Եվ երրորդն արդեն պետք է շնորհակալ լինենք մեր պետական այրերին, որ պետական, այսպես ասած, պատմություն է, խոսքը մաքուր Հայաստան նախաձեռնության մասին է շաբաթօրյակի, որը վաղը մենք ձեզ հետ ընկերներ ամբողջ հանրապետությունում մեկ շաբաթօրյակ ենք անելու։ Բայց գանք հերթականությամբ։ Եվ այսպես խորովածի մասին, որի շուրջ ոչ միայն լավ պատմություններ կան, ոչ միայն հիշողություններ, ոչ միայն երգ, խորովածը շատ լավ բան է, այլև պարզվում է խորովածը կարող է նաև ունենա նորագույն ասքի, լեգենդի շարունակություն։ Ասացի արդեն, ինչ որ մեկի խելքին փչեց, որ այդ ճոխ հարսանիքի ընթացքում սովորաբար մարդիկ դուրս են գալի հետո հրավառությունը դիտելու, մարդիկ դուրս եկան և նայում էին, թե ինչպես Հանրապետության հրապարակում մաղալը դրած երիտասարդները շատ մեծ ոգևորությամբ խորոված են անում, լավ էր դեր հարսնացուի ֆայմը հասավ, եկավ ետ տարավ պեսացուին, մոտեցան ոստիկանները, զգուշացրեցին, վերցեցին մաղալը, գնացին, պատմությունը սա է։ Գիտեք, թվում է թե զվարճալի պատմություն է, բայց դա շատ տխուր բան է։ Երբ որ ես նայում էի այդ ամբողջ պատմությունը ինտերնետով, աչքիս էր խփում ըստ երևույթին փեսայի հոր տեսքը, ուրեմն դահլիճում բոլորը տոնական հագնված, հարսանիք է այդ մարդը, բավականին չսազացող մի փողկապով, անճաշակ, կաշվե լայնեզր գլխարկը, ցիլինդրը գլխին, և այդ իր գավառական տեսքի մեջ հավայական սիգարն էլ ձեռքին, արժանապատիվ տիրական նայում էր իր տիրույթին, թե ոնց է ծախսարել, ոնց են ուրախանում, և կադրը փոխվեց, պարզվեց, որ նրա ճարպիկ երիտասարդները խորոված են անում Հանրապետության հրապարակում։ Ոմանք արդարացնում են, թե դե լավ տղաներ են, ջահել են, ինչ որ մի բան արել են։ Ես գտնում եմ, որ այդտեղ արդարացում լինել չի կարող։ Նույն հաջողությամբ կարող էին խորոված անել նաև մատենադարանում, ասենք, ինչու՞ չէ, ազգային պատկերասրահում կամ պատմության թանգարանում, Էշմիածնի խորանում, Զվարթնոցում, ասելու համար դե լավ, ջահելներ են, մի բան արել են, ի վերջո գոյություն պետք է ունենա սրբություններ, գոյություն պետք է ունենա միջապ, թե որտեղ ինչ ենք անում մենք։ Չուշացավ նաև դրա բացատրությունը, պարզվեց, որ ինչ որ կարծեմ Արման անունով պարուսույց, որը ներկա է եղել այդ հարսանիքին և հիմա բնակվում է Անապայում, բացատրել է, թե գիտեք, դա իսկական խորոված չէր, մաղալը, մյուս բոլոր պարագաները ամեն ինչ ճիշտ էր, բայց պատրաստի խորոված են բերել զուտ հարսանիքը նկարանելու համար որպես դետալ, տեսեք, էլի եմ կրկնում, նույն հաջողությամբ եկեք որպես դետալ այս անգամ հարսանիքները նկարահանենք, թե ինչպես Էրդողանը Սպիտակձիու վրա հաղթական մտնում է Հայաստան Հանրապետության հրապարակ, շատ զվարճալի կլինի այդ մարդկանց կողմից, եթե դատել ունենք։ Մի խոսքով տխուր է բարեկամներ, և Աստված չտա, որ դա վարակիչ դառնա, այլապես մենք կարող ենք, այո, ամեն մի սրբություն ոտնահարել, չիմանալով թե ինչ ենք անում, զուտ այն բանի համար, թե գիտեք, մենք փող ունենք և կարող ենք շատ ճոխ հարսանիք անել, թեպետ
հրապարակում հարսանիք անելու ճոխությունը որն է, եթե խորոված են անում, սա ես չեմ հասկանում։ Վերջապես կուզենայի խոսել նաև այդ երգի մասին, հարգելի բարեկամներ ձեր հետ։ Սպիտակցի Հայկոն և Սուպեր Սակոն երգ են երգում, Մի գնա վերնագրով, բավականին ստերեոտիպ իր ժանրի մեջ հաջողված երգ է, որը դարձել է վերջին շրջանում Թուրքիայի երիտասարդության ամենասիրելի երգը։ Նույնիսկ տեսահոլովակներ են հանում, թե ինչպես մեկը չադրայով է թե, բայց երգում է, մեկը գլխաշորով է այդ աղջնակը երգում է, մեկը պորտապար է պարում, իրենց հայտնի դերասաններից մեկը Վարսավիրանոցում է երգում, և այլն, և այլն։ Ես նայեցի մի հաղորդում, մեր կայքերից մեկը տեղադրել էր այդ հաղորդումը, հարցազրույց Սպիտակցի Հայկոյի հետ, և այն հարցին, թե սպասում էին, որ այդպես մեծ հաջողություն կունենա իր երգը Թուրքիայում, Սպիտակցի Հայկոն ասում է, չէ, գիտեք, ինձ համար էլ էր անակնկալ, թե ինչու ես այդպես է չհասկացա, թե ինչու պետք է մի գնա երգը այդքան հետաքրքրի թուրքերին։ Ի դեպ, թուրքերը նույնիսկ արդեն թարգմանել են այդ երգը, կատարում են թուրքերենով։ Իսկ ես գիտեմ, թե ինչու այդպես տարածվեց, ինձ թվում է բոլոր շատերս գիտեն, և ինքը Հայկոն էլ գիտի, ինչու տարածվեց այդ երգը։ Հարգելի բարեկամներ, այդ երգը մեծ ընդունելություն արժանացավ թուրքերի կողմից, որովհետև այդտեղ հայկական ոչինչ չկա, թուրքական երաժշտություն է, թուրքական լադ է, թուրքական մուղամով, թուրքական նեյնիմներով, հետո դառնում է ինչ-որ տեղ ռիթմիկ երաժշտություն, և բնական է, որ հարազատ լադ լսելով, հարազատ մեղեդի լսելով թուրքերը պետք է, որ հատկապես երիտասարդները, իսկ ամեն երկրում երիտասարդները մի քիչ գիտեք առաջագնա են, ջերմությամբ ընդունեին այդ երգը։ Այստեղ հետաքրքիր է մեկ այլ բան։ Գլուխը քարը, որ նրանք երգել են այդպես, ռաբի երգիչներ են, կարող են և երգել, կարող են Ուզբեկստանում, Մեքսիկայում էլ հավանել նրանց երգը կամ չհավանել։ Հետաքրքիրն այն է, որ այդ լրագրողը, ով հարցազրույց էր անում Հայկոյի հետ, հանկարծ որոշեց պատմական էքսկուրս կատարել և ասել, որ առաջին անգամ չէ, որ հայ արվեստագետները զարգացրել են Թուրքիայի մշակույթը, հիշեց Կոմիտասին, համեմատականներ տարավ, հավասարումներ դրեց Կոմիտասի և Սպիտակցի Հայկոյի միջև։ Ինքներդ նայեք, թե ուր ենք հասել։ Ուրեմն, եթե Կոմիտասը ժամանակին որոշել է որպես երաժշտագետ, որպես մեծ արվեստագետ, այս կաման չափով զտել նաև, ստեղծել նաև, օգնել նաև թուրքերին իրենց ազգային երաժշտություն ունենալու, իսկ դա շատ բարձր մակարդակ է, շատ մեծ գործ է։ Այսօր պարզվում է Սպիտակցի Հայկոն և Սուպեր Սակոն շարունակում են Կոմիտասի գործը, և ավելի մեծ հաջողությամբ, քան Կոմիտասը, որովհետև համենադեպս այդքան հարյուրավոր մարդիկ Կոմիտասին չէին լսել այն ժամանակ թուրքերից, այժմ նրանք շատ մեծ հիթ են անում։ Մենք հայերս էլ զեր չենք օտարամոլությունից, առավել քան օտարամոլ են քան մյուս ազգերը, և ես հիշում եմ ժամանակին հնդկական ֆիլմերից ազդված Ավարայա երգը, Վիտեկդանա երգը, Ռաջ Կապուրի մասնակցությամբ, հետագայում նույնիսկ իսպանական ֆիլմ լույս ընկավ, շատ հետաքրքիր ֆիլմ էր, այդտեղի երգերը դարձան մեր առօրյա կյանքում, կարծեք թե հայկականացվեցին նույնիսկ, հայերեն բառեր դրեցինք և սկսեցինք երգել։ Ես հիշում եմ նույնիսկ ադրբեջանական Ջուջալարեմ երգը, Ջուտիկներ երգը, և այլն, և այլն։ Այլ բան է, երբ որ հանկարծ ինչ-որ բան հոգեհարազատ է լինում, դու ընդունում ես, ինչու՞ չէ, մենք այսօր էլ հոգեհարազատորեն լեզգի կապարում ենք, կամ երգում ենք վրացերին։ Եվ այլ բան, որ հանկարծ այդ երևույթը, ռաբիզական այդ երևույթը բերես ու համեմատես քո ամենամեծագույն տաղանդավոր, մեծագույն ստեղծագործողի կատարած դերի հետ։ Եվ նույնիսկ ասես, թե դա նրա շարունակությունն է։ Ինչ որ է, դա ինձ թվում է փչացածության աստիճան է, դա մեր բարոյականության կենցաղային աղբն է, երբ որ մենք սկսում ենք կամաց-կամաց հետսետ է հաշտվել այն ահավոր վատ երևույթների հետ, որոնք
Թույլ տվեք ասել, մի 3 տասնյակ առաջ կարող է ընդառնալ ռումբ։ Ամբողջ հանրությունը կարող էր ընդվզել դրա դեմ։ Բայց այսօր հանրության մի զգալի մասը պարզում է, որ ոչ միայն ընդվզում է, այլև դրան տոն է տալիս։ Եվ ահա մաքուր Հայաստանին եկանք հասանք։ Վարչապետի նախաձեռնությամբ վաղը մենք ձեզ հետ միասին շաբաթօրյակի ենք, պետք է մաքրենք Հայաստանը։ Գիտեք, դրանում ես տխուր բան եմ էլի տեսնում։ Եկեք հալա մենք նայենք, ասենք, մեկ ուրիշի օտարի աշկերով, ամերիկացու, ֆրանսիացու, էստոնացու, չգիտեմ, ղազախի աշկերով, ինչ տեղն է հասել, որ երկրի վարչապետը դիմում է ողջ ժողովրդին և ինչ որ տեղ էլ կամավոր պարտադիր սկզբունքով կոչ անում, թե պետք է դուրս գանք շաբաթօրյակի, որովհետև երկիրը կեղտի մեջ։ Փաստը մնում է փաստ, որ այդպես է, և մենք պետք է իհարկե մաքրենք մեր երկիրը։ Բայց մեր բարոյական աղբի շաբաթօրյակը երբ պետք է անենք, հարգելի բարեկամներ, երբ պետք է կարողանանք նաև մեզնից դուրս վանել այն աղբը, որ արդեն բույն է դրել մեր մեջ, որտեղից հանկարծ ծնվեցին այս օտարամոլները և ինչ դասիրակություն, ինչ կրթություն ստացան, որ այսքան հետ մղեցին մեր հասարակական կյանքը վատ իմաստով, անճաշակության իմաստով, և որ իսկական ճաշակը, իսկական արվեստը արդեն ըստ արժանվույն չի գնահատվում։ Ովքեր են դրանք, ում քաշեցին։ Այ ասում եմ, ում քաշեցին։ Սովորաբար բոլորիս ընտանիքներում էլ լինում է, որ երեխան եթե չարաճի չի լինում, ասում են, ով գիտի քեռու քաշեց, ով գիտի հորեղբորը քաշեց, բայց եթե երեխան շատ լավն է, հաստատ ինձ է քաշել երեխան։ Ուզում եմ իմանալ, թե ում քաշեցին դրանք, չէ՞ որ իրանց ծնողները լավն էին, իրենց պապիկ-տատիկները լավն էին, ինչ անդիս դասիրակության մթնոլորտ եկավ, ամպերի պես դարձավ մեզ համար սնունդ, դարձավ օդ և աղտոտեց մեր բարոյական շրջապատը։ Եվ վերջում ես կուզենայի հիշել մի հետաքրքիր պատմություն։ Մի մարդ իր տղային միշտ ասում է, քեզնից մարդ չի դուրս գա, դու մարդ չես դառնա։ Տղանս երևույթին այնպիսի արարքներ էր անում, որ հորը դուրս չէր գալիս։ Եվ ահա այդ տղան թողնում է, լքում է հորը, գնում է օտար երկրներ, թափառում է, տարբեր արկածներ է ունենում և հանկարծ դառնում է թագավոր։ Առաջին իսկ բանը, որ նա որոշում է անել, զինվորները ուղարկում, որ գյուղում ապրող իր խեղճ ու կրակորը բերեն իր մոտ։ Գալիս են զինվորները, կապկպում են ծերուկին, պարանով կապկպած բերում են պալատ, բերում են արքայի առջև, տղան ինքնագող, նստած, գահի վրա ասում է, հը, հայրիկ, տեսար, որ թագավոր է դարձել, բա ասում է, իր մարդ չես դառնա։ Եվ հայրը պատասխանում է, ճիշտ է տղաս, դու թագավոր ես դարձել, բայց էլի մարդ չդարձար, որովհետև եթե մարդ լինեիր, թագավոր, իսկական թագավոր լինեիր, քո հորը կապկպված չէիր հասցնի պալատ։ Եկեք մտածենք այդ մասին և դատեցեք ինքներդ։